Ողջունիմ հայրենատեր հայրենակիցներին, խնդրում եմ եթերը շտապ տարածել, սպասենք միանան մեր հայրենակիցները, մեր լրացման բովակերը։ Կարող ենք արդեն սկսել, նորից բարի լույս, բարի առավոտ, կներեք, որովհետև առավոտ շուտ չեմ կարող, ուրեմն սենց երկու բառով ասեմ իմ հայրենատեր հայրենակիցներ, ես որպես հրամանատար հաշվետվում իմ ժողովրդին, մեր գործունեության համար, որովհետև մեր ստորաբաժանումը կատարում է իր առջև դրած իր հայրենասիրական և ռազմավարական խնդիրը, պաշտպանում է Հայաստանի Հանրապետությունը արտաքին ագրեսիայից, պաշտպանում է Հայաստանի Հանրապետության ժողովրդին, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը։ Իշխանությունները իշխանով են սրա հետ համամիտ, իշխանով համամիտ չեն, դեռ ինձ սեռական կողմնորոշման խնդիրն է։ Նայեք, որ ժամնա, երեկի գիշերվա լայֆից հետո նորից իմ հետ կապի դուրս եկանի, ինչը զանգահարել, նայեք, էլի սկսվեց զանգահարումները, էլի սկսվեց այս բաները, ես բոլորին խնդրում եմ, հարգանք ցուցաբերեք, հազիվ ես եթերը կարում ենք մտնենք, դեն մեկ եթերը ոնց են խախտում, խնդրում եմ մի խանգարեք, երբ որ ես եթերի մեջ եմ, շատ եմ խնդրում, բան ունեք խոսալու, եթերից հետո զանգահարեք, ես չեմ կարող պատասխանել, իմ ընկերները կպատասխանեն ձեզ, ժողովուրդ ջան, խնդրում եմ մի խանգարեք, մենք էլ հեչ, վերադառնում իմ հին մտքին, գյուղերը դարձան, կապի մեջ եմ, գյուղերը դարձան մնացել են ազեմ, շարունակել դիտարկումը, մի խանգարեք, շարունակել դիտարկումը, շարունակել դիտարկումը, ես կապի մեջ եմ, ժողովուրդ ջան, ես այսօր նստած եմ մեր ստորաբաժանումներով, այսօր, մեր ընկերներով, մեր հրամանատար ընկերներով, բոլորին դուք ճանաչում եք, որ հրամանատարներին, խմբի անդամներին չեք ճանաչում, ընդունեցի կապի վերջ, մենք մեր ռադիո կապի միջոցներով, մեր ամեն ինչով նստած ենք Սյունիքում, մենք Սյունիքից դուրս չեն գալու, մենք եկել ենք մեր Սյունիքը պաշտպանելու, ինչպես եւ խոստացել ենք մեր հայոց ազգին, մեր ժողովրդին, ցանկացած տեղ, Վարդենիսի ծերեկ այնքան ահազանգ ենք ստացել, բայց մենք չենք կարող իմ Սյունիքը թողենք, հասնենք Վարդենիս, հասկացեք ժողովուրդ ջան, երեկ ինձ այսպես մեղադրական ոչի անձնական նամակներ ա գալի, բա Վարդենիսը ձեր է, չի՞, մեռնեմ ձեր կյանքին, Հայաստանն ա մերը, բայց դուք հասկացեք մեր ռեսուրսը, մեր հնարավորությունները, մենք հիմա նստած ենք Սյունիքում, Սյունիքում զենք չեն տալի իշխանությունը մեզի, նույնը գալեմ Վարդենիսում ա լինելու, եթե ես իմանամ հիմա Վարդենիսում զենք կտան, մեկը կերաշխավորի, հենց հիմա Սյունիքից կգան Վարդենիսում, զինում մեզ, պետությունը չի զինում գյուղացում, հիմա դիմում եմ գլխավոր կապիտուլյանտին, գլխավոր բայրակթարին, մեզ չես զինում, աստված քո հետ, բայց դու աստված չունես, քոնը սատանաներն են, լսի, հաշիև, գյուղերը զինի, ինչ չես զինում, մեզ ստորաբաժանումները չես զինում, կամավորականներին չես զինում, բանակի դիրքերն ես իջացնում, դա քո սեռական թուրքամոր կեցվածքն ա, մենք արդեն դա գիտենք, գյուղերը զինի, վերջի վայրյան գյուղացի ու զենքը կվեկանենք, գյուղացում կու ասեմ գնաք կովդ պայի, երեխեքիդ պայի, վարկերից դու սարի, ես կկրվեմ, ես անզեն այսօր, չեմ կարող կրվել թշնամու դեմ, հասկացի այ անասուն, քո նպատակ էտա ինձ զենք չտալով, իմ տղեկին զենք չտալով, ու մենք հիասթափվել ենք դուրս գանք, մենք չենք ելնելու, էդ էլ իմացի, շատ կգժվսնես, քո բալեկին Ալևինի չես վիզարը, կմտնենք դիվերսիայի, քեզ պրյամոյ լասում եմ, կմտնենք իրանց դիրքերից, դաննակով կմտնենք, ինչը դու գիտ, մեր կանչի կագեբեի պետին, ու ռազմական գլխավոր հետաքության 60 պետին, մեր հարցրա մեր մասին, որովհետև դու ոչ իման չես հասկանում, մենք ովքեր ենք, դու մեզ տեղը չես բերում, դու օպերացիվ զեկուցներն ես նայում, նախկինում դատված, կոդեմ, այդ կլեն, դու ինչ ես հասկանում հետախուզությունից, դու ինչ ես հասկանում ապշե ռազմական գործից մեզ չես զինում, կը մտնենք դիրքերը իրանց զենքերով կետանք առաջ, լսի, ինչ եմ ասում, Փաշիև, ուշադի լսի, գլխավոր բայրակտար ես պետության, քո շներին հետ քաշի, զինի գյուղերը,
Զինի գյուղերը ասում են ես ասում եմ աննախադեպ քալիկը գնա քո պայմանավորվածությունների Ալիևի հետ ինչի կդառնա Ալիևը կզանգի կասի տո լսի այ բոս փող ենք տվել քեզ էսքան էսքես թող էսպես նազես դե աշխատում ա ես սաղինը լասել եմ հիմա որ դու հետաքրքրվես մի հատ այնպես խորը թաթու կանչես կասեն մենք որտե՞ղ ենք եւ ինչ քանակա կազմով ես հիմա չեմ խոսա դրա մասին եւ կապի մեջ եմ, մի խանգարեք։ Հիմա լսի քեզ ինչ եմ ասում։ Ես որտեղ մտնում եմ այս տորաբաժանումներով, ես միանգամից օպերատիվ վիճակը վերահսկել եմ դարձնում, գիտես ինչի կլեն, որովհետև դու քո բանակային կորպուսի հրամանատարը, քո պես դավաճանը ինքն է դարձվելու։ Որովհետև լսեք ուշադիր, իրան հարգող կորպուսի հրամանատար, իրան հարգող գեներալը։ Ուրեմն ասեմ, մեզ տորա բաժանման մասին լեգենդներ ա խոսվում, դուք շատերին չեք ճանաչում, չգիտեք, դուք տենմեք մենակ ինձ, սաղ գիտեն, բանակներ գիտի, ազգային անվտանգության ծառայությունը գիտի ինձ տորա բաժանման տղեկի մասին, ընտրել է իրա պաշտոնը, մորանալով, որ Նիկոլը չեղա, թատեք իմ կապը, նորից եմ ասում, մացպետը և կորպուսի հրամանատարը մտածեն Նիկոլի տակ, որը նայք, հրը վասպետինց չի հետա կրկրում ինքովա, բայց կորպուսի հրամանատարը լինելով զինվորական, բացասիչան սպա, այսօր չի կայացնում ինքնույն որոշումներ պետական սահմանի պահպանության հետ կապված, իրա տարածքում գտնվման նմած տորաբաժանում, որ 44 օրյա պատերազմի ընթացքում թուրքը հեռու էր խաղում, որ դեմանվեր այս տորաբաժանումը մտնում է, այսօր եկել ենք Սյունիքում հանգիստ նստած են, ոչ զենք են տալի, բանակցության էլ գալիս են, չերես գորիսի միլպետ, դուք հասկանում եք, այնքան տղա չկա, այնքան տղա չկա, գա դեմս կանի ինչ ասի, ես Սյունիքից դուրս չեմ գալու, հերթական ասում եմ, անգամ ասում եմ քեզ Նիկոլ, միլիցեքին մի ուղարկի բանակցության, ես զինվորական եմ, այ հիմար ոչխար բոզի տղա, դու մենակ միլիցեքով էլ չի լինելու տենց բան, միլիցեքը չեն կարի մետ բանակցեն, այդ տղեքը իրանց ծառայությունները ունեն, գործտեղ թողած եկել են բանակցության, ոչ ռազմական գործից են հասկանում, ոչ իմ ու քո քաղաքական հարաբերություններից, մարդիկ եկել են ընդամենը հարաբերություն ճշտելու, աղբեր ասում են, այդքան կորպուս, ասում եմ ես կորպուս չեմ գնալու, կորպուսի հրամանատար այդքան չկա, բայց ես ուրիշ բան եմ ասում, ես հակապետական բան չեմ ասում, թո կորպուսի հրամանատարը պաշտպանության նախարարի ցուցումով, գլխավոր շտաբի պետի ցուցումով մի հատ ներկայացուցիչ ուղարկի, որտեղ ես հիմա գտնվում եմ, ես ներկայացնում եմ ցանկը զենքի զինատեսակների, տրամադրում են, ես ոչ փող եմ ուզում, ոչ հաց եմ ուզում, ոչ ջուր, ոչ մի բան, ձորի միլիոնի պես այ ոչ խալեր, ընկե փամփուշտ եմ ուզում, դրեք իմ առաջ մարդական խնդիր և տվեք զենքինա մտեք, մենք ձեզանից բան չենք ուզում, պարկ ասու, աշխարում են լավ հայեր կան, այսօր փողը ուղարկել են, հացի խնդիր չունենք, տեղի բնակչությունը, տեղի ղեկավարները, անունները չտան, վաղը չտանի բնի, սնունդի հացով են օգտում, գյուղացին մածունը մերում է, կեսը բերում է, մեր զոր ֆուտի, արա, փամփուշտ ուր, այ ոչ խար, փամփուշտ ուր, խես հապկին դիմե, ասկիտ մեջ սենց զինվորականներ կան, հինգ օրը նստել են, զենք չեք տալի հապկին, են դիմում, խես դու դիմ, խես մեղադրում հապկին, հրը դու քո ներքին ռեսուրսը օգտագործի, աստված չանի, կզողվենք, ինչ կլի, նոր դիմի հապկին, այ ոչ խար, մենք կարանք այդ խնդիրը լուծենք, մարտական խնդիրի դեզմոց ենք լարում սիկտիր անում, խես կպե հապկին, խես կպտում Ռուսաստանին, յանի բան եմ դիմե չի, բայց քեզ խիապ, որովհետև դու ոչ խար ես, դու չես հասկանում ռազմագիտությունը ինչ ա, քեզ պետք է 10,000 զոհ նստի, այ ոչ խար, մենք փոքր ուժերով մեծ խնդիրներ ենք լուծի, այ հիմար, դու պրոստը որ հայ չես, ես չգիտեմ մորը, պրոստը զոհվածա, ներողություն զոհված, մահացածա, ծնողներ չեմ ուզում կպնեմ, ես արա, դու ունես բիժվածք ես, ատենց տիպում ես ծնողների կպնեմ, բայց չեմ կպնեմ, ես հայ եմ, լսի քեզ ինչ եմ ասում, քեզ ինչին ա պետք հապկի զորքը, դու նաև զորք ունես, այ ոչ խար, մենք քեզ չենք պատկանում, պրոստը այդ կնոպի այդ անջատի, փլեյտուր, այդ անջատ ստոպից բացի փլեյտուր, թո մեզ զինեն, խնդիր դիր, հետը տենամ էթում են, թե չեն, թո իրանք դիմեն, արա, թո իրանք դիմեն ռուստերին, ասեն ես հայրը ինչ են անում, այ ոչ խար,
Այդ ոչ կարկատվող տղեկով նստածենք ստեզեն չեք տալի, խեստի մեր ուսներին, որովհետև դու հայ չես, դու բոզի տղա ես, դու թուրք ես, թուրք ես դու, զորքը ստեղ նստած, զորք փողը փողը չենք ուզում, արա, արա, զենք ենք ուզում, ձորի մի ոպես փամփուշտ ենք ուզում, տվեք, խնդիրը դրեք, չենք կատարի, հել եթերովդ, լայֆովդ մտի, ասա խնդիր դրին չկատարեցին, լոփո լոփո խոսում են, ինչ ես ուզում մեզնին, արա, մենք փորձառու մարդիկ ենք, փորձառու ճանապարհ անցած, դրա կանչի հատուկ ծառայությունների պետերին, մեր մասին հարցրա, բանա, այնտեղ դիվերս, ոնց որ դիվերսիա բար ասիր, հա, հա, ոնց որ դիվերսիա ասես, չէ՞ կլենտը, դու դիվերսիայից ինչ ես հասկանում, պետք ես խորհրդատու որ ունես, պահում ես կլենտին, ես գիտեմ ու մասին եմ ասում, այդ որ դիվերսիոն անցում, այ ոչ խա, դետի դիվերսիոն անցում չի, քեզ սխալ են բացատրել, յանի քեզ ուզում են տերմինալոգիա բացատրեն, յանի դու էլ բան ես հասկանում, ուրեմն ոչ խա, դիվերսիոն անցումը մենք ենք անում, որ հետո են հասկանում, որ մենք արել ենք, հետո զանգում քեզ բողոքում են, դրա համար ես միլիցեք են ղրկում, որ մեզ անեն, հասկացա, դիվերսիոն չէ, այ ոչ խա, համազորային շարժ են կատարել, ասում, համազորային շարժ են կատարել, առաջացել եք ու քեզ, խորհրդատուի դասա, խորհրդատուի քեզ գցում է, միջալս, քեզ ավելի ապրջում, Աշակ Կարապետյանին բարևներս կփոխանցես, լսի, ինքը լավ գիտի ես ով եմ, դատվելու փոխարեն այսօր եկել է քո խորհրդատու, իրան ասա դիվերսիոն անցում չի, իրան էլ հուշի, էլի, ավելի է փչացնում, այ դեպի, դու ինձ լսի, դու ինձ լսի, այ հիմա, դու ինձ լսի, մարդը, եթե մարդ ես, ես գիտեմ դու մարդ չես, գոնե մի անգամ լսի, այ ոչխար, մենք փորձառություն ունեցող ծուցած մարտիկ ենք, այ անասուն, մենք հրամանատար մարտիկ ենք, պատերած մարտիկ ենք, ես միչև հիմա խի պարգև չեմ ընդունում, գիտես, որտեղ ձեր պես բոզերից ես պարգև չեմ ընդունում, բայց 44-ը պատերազմի ընթացքում մարդկանցի քեզ ներկայացնեն, ինչ որ բաժանումները ինչ են արել, որպես բայրակտարների լսում ես, կարող եմ միամիտ ինձ արդիտից օգտվելով հարցնեմ, են պետական դավաճանության գործերից ինչ կա, այդ մի հոգու դեմ տվի, յանի մի հոգի պետական դավաճանությունը, այդ ոս կոնկրետ անուններ եմ տվել, ես այնքան, ես իմ կյանքի մեջ, ես իմ կյանքի 16 տարուց ավել նստել եմ, միած ցուցում չի տվել, ինձ հիմա գիտես ինչ ա տվում, ես 44-ը պատերազմից հետո այնքան ծառայություններ տարակ, այնքան ցուցմունքներ տվի, գիտեք խի տվի, որտեղ գիտեմ ինչ կփոխվի, որ երկրորդ սխալը, երկրորդ դավաճանությունը չլինի, սա ներկայացել եմ ամբողջ պատերազմի ընթացքում ինչա տեղի ունեցել ովիշ դավաճանությունները, անուններով ազգանունները, այսպես տրացա, արդեն երկու ամսից ավել են չեն հարցը քննում, երկու ամսից ավելը, ես դրա մասին ինտենսիվ միշտ խոսում եմ, նենց չի, որ ես ցուցմունք տալող տուն եմ պահում, բայց իմ խնդիրը գիտեք որն է, որ ես բաները բացահայտել, որ ես սպասված եմ ժամանակ, ես նույն բողոքը տեղի չունենամ, երերը զոհվեմ, մեր կվող տղերքը չզոհվեմ, ասվի մի հատ ես կծիկը, ես մեխանիզմը, մենք քո չեն մեր, բայց խիտ ենք մենք, այո, հայրենիքի համար, եթե պետ կյանք տալ, բայց մենք խիտ պետի կյանք տալ, երբ արում ենք նրանց կյանքը խրխում, ու մենք կյանք, ինչ հիմա մտածելակի երնք ով մեր գլվը, ես դրետ համար այո պատրաստում են ապրել հաղող զորատեսակ, այո մազատակ ունիք նստացամ, և մենք զենք չունենք, ներատոյիդ բեր, Նիկոլ, բոս, ներատոյիդ բեր, թո մեզ ծույստա, ոն այ ներատոյիդ բեր, թո միա դիվերսիոն անցումը, մի գուծ է մեզ էլ հետաքրքիրի, ոնց են դիվերսիոն անցում, մարդ ես, հետախույզներ ենք, էլի կարող թազա բան բեր երատո ջոկատները բեր կոխիստ է, այ անասում, ես ու չտանք, ուրեմ լսի, ես չի, ես գորիսի ամբը չի գիտեմ ով այդ, այն ձախորվանքը, ես չի գիտեմ ով, բանակցությունը վարում, ես իրան հիմա հրապարկային եմ ասում, մեր երախոսով իրենց բացատրել եմ, իմ հետ չեն կարա ոստիկանները վարել բանակցություն, իմ հետ բանակցություն չի կարող վարի մասպետը, որովհետև կոտակը, կորպուսի հրամանատարը, ես մի անեմ առակել, լսի, էրոնատի գլխավոր, էրո, լսի քեզ ինչ եմ ասում, ուղարկում ես պաշտպանության նախարարության, Երևանից, ԳՌՏ-ից, գլխավոր ռազմական տեղեկատվությունից, մարդ ես ուղարկում ստեղ, լսի այ կլենք,
Չարսի։ Տեղի հետախուզության տվյալները տալիս ենք մենք, որովհետև դու տեղում հետախուզությունն էլ չունես։ Սա ռազմական գաղտնիք չի։ Սա ըստ էության ժողովրդի հաշվետվություն են տալու։ Այդ որ դու ասում ես վերահսկելա, վերահսկելու վերահսկել վերահսկելա կոխեմ քամագը։ Լսի Նիկոլ։ Գրը տես մարդես ուղարկում է։ Շատ բաներ կա ռազմական գաղտնիքը ես հնարավորակի։ Ես վերահսկել եմ պահում։ Իմ մոտից են գալի մեր գծած կապեզներով նշագրում են անում գնում։ Լսի։ Եթե կասկածում ես, եթե կասկածում ես, եթե քան, այդքան ана լավ, մեջը դոնը այսքան լավ, լավ հասկացա թուրք է, բայց որը մասին ես լավ բաներ եմ պատմում ինձ եւ բան։ Ես հարգում եմ այդ մարդուն, հորդ հարգում եմ, որը մասին ինձ այնպես բաներ եմ պատմում, ես այդ մարդուն հարգում եմ։ Եթե սանական եմ մտնում մենակ այդ առումով, ես իրավունք չունեմ կպնելու քո ծնողներին, բայց քեզ ասում եմ, դու ես ազգին են վիճակին ես բերելով, 20 ծնողներով ազգուտակով ունեմ քեզ, բայց որդ մասին այնպես բաներ եմ պատմում դիջևանում, ես հարգանքով եմ վերաբերվում այդ մարդուն։ Ասում եմ քեզ, գրտես մարդ ուղարկի ստարա, ես նկարելու գրտեի հանդիպումը ցույց եմ տալու, ու դու տես ինչերի չես տիրապետում, դու տիրապետում ես, բանձնում ես, ես Սյունիկը չեմ տալու, այ ոչ խար զինի իմ ստորաբաժանումը, իմ տված ցուցակով զինամթերքը տուր, էսի ինադ եմ ձայնը կտրտվում, ինադու անում եմ, որ իմ ձայնը կտրտվի, խնդրում եմ, որ ոնց կարակ տես լսեք, ինչ անեմ ես, ինչ անեմ ես, ես տեխնիկական միջոցները ինչ անեմ, երբ որ ամբողջ պետական համակարգն է, ինչ անեմ, ուղարկի ասում եմ գրեին ստեղ, ինչ ա կարանում իրականում, դու էլ գիտես ինչ ա կատարում, զենք տուր ինձ ու դիր մարտական խնդիրը, տենամ թուրքը ոնց չի հելնում Սադեկլի գյուղից, զենք տուր եւ մարտական խնդիրը, ու դու տես թուրքը ոնց ա փախնում ստուց, այ անասում, այ հիմա, այ բոսի տղա, էս գյուղացիք 5-6 հոգով մի ոցոդական հրացանով 90-ականներին լարել է սաղից, էն լեռների ցենկում, այսօր էս լեռները դարել են ինձ համար Լաս Վեգաս, մի անգամ գիշերով ալիշունիտես ինձ ինչքան լույսերա բարում ստե, սարքել են Լաս Վեգաս էս սաղ լեռները, որ մեր հայորդիները 90-ականների մեծ աղբերները, իմ հպարտ աղբերները, ումով մենք դաս իրակվել ենք, մարդ ենք դարել, հայ ենք դարել, զինվորական ենք դարել, պատիվն ու պարկը, երա բլդում թաղված այդ տղեկի արյան գնով, ես սաղ գրավածները հետ ես տվայի վիժվածք, զենք տուր գյուղերին, զենք տուր գյուղերին, միլիցեքիտ հատուկ ծառայություններին հանի իմ տարածքից, ես չեմ հանձնվելու, լսի քեզ ինչ եմ ասում, ես զենք էլ չունեմ, ասենք ինչն է, հե մի ռադիո կապ ունեմ, նայ Նիկոլ, նայ ես մի ռադիո կապնա, եթե ին վրից այն որ եկել էր եշով են տղեն քեզ տանելու մի կիլո պլան հանի, լսի այ անասում, ես մի հատ ռադիո կապ ունեմ, եթե կա ցտուց 5 տոննա զենք հանի, եթե համար եմ փոխելու, ես երազում եմ թե կուզ ապորինի զենք, ապորինի զենք ու այ անասում, մի բան արա պահենք է սահմանը, հո մատով նետո աղեղով չէ կտվելու զղախտրեք է, դա իան ասում, աղբերը տաղալևը, այդ քո հարազատ աղբերը, ուժեղ զորք է դես, այ հիմա ասում եք ես, եթե դու իրականում ես կես պահամ լիա վիժվածք, է գիշերը, երեք չարաչոտ գիշերը, քանի ես տեղեմ, հիմա եմ ժողովրդին մաշվետություն ներկայացնում, ինչի դեմ ես բանակցություն վարում, եթե երեք 38-ը 120 տրամաչափի մինամյոտներ ա դրում գիշերը, երեք գիշերվանից, քեզ զեկուցել են դրա մասին, կանչի հենց հիմա կորպուսի հետախուզության պետին, ասա դու տեղյակ ես դրանից թե չէ, վազելով գալու ասում մանա ստեղ բան կա, այո ես ասում եմ հրապարակայնորեն Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերը երեք գիշերվանից 20 տրամաչափի մինամյոտներ են տեղադրում, 30 միավոր մենակ իմ հատվածում է հիմա դրա, լսում ես արա, դե կանչի հետախուզությանը գլխավորության պետի, ասա կլեն
դեպքում որևէ դեպք օպես կլենսա ես էլ ձեկություն ժողովրդի չեմ տալիս ունիկը մենք ամեն հետախուզություն ունենք համ հակայքուց այո պետության մեջ պետություն ենք եթե մեր հետ հիմա հաշվես այո ես պատրաստ եմ այդենիքսը չեմ եկե պարակտելու պրոստը տենում եմ պետական համակարգը չի աշխատում ստիպած է նախաձեռնիսա մեկ կանչի Կանչի ասա դուք տեղի ակերքի որ մինամյոտներ են տեղադրում երեկմանից Կանչի քեզ կասեն այո իհարկե լսում ես քելքդ գլուխդ հավաքի ես ճիշտ չեմ տալու ու ցույց եմ չեմ տալու ես ասում չեմ արմատներ եթե խփվել եմ թոստը խփեմ լսար ինչ եմ քեզ ասում իսկ ես չեմ խփել գիտես քի աստվածին սիրում եմ ես տոնաբաժանան սիրում եմ ես կան դժողներով անցանք եկանք էլի հասնելու մենք ես չեմ տալիս ունիք նիկոլ քամակը ճղես չեմ տալիս ունիք լսար զենք էլ մի թող ես իմ գլխին իսկ իմ գլուխը դատար չի հիմա այնպես բան եմ անելու ալիևը փողերը հետ քաշեն ինչ որ թվելա քեզի քրկը գլուխը թավակի վիժված քրկը գլուխը թավակի ես ունիքը չեմ տալու Քո մասպետ Մելանյանն էլ որ կա ոթ է այդպես համամիտա լսում ես Մելանյանին էլ հերթական անգամ զգուշացնում Մելանյանին էլ եմ զգուշացնում առանձնահատուկ ես Արաբուս գյուղում եմ Մելանյան իմ է որ չմտնես բանակցություններ ես քո չեմ շփվել ես ես ոչ գյուղ ոչ ունիքն եմ տալու լսում եք Ես գյուղում նստած եմ այն մարդիկ, ովքեր եկել են հայրենիքը պաշտպանելու, ուսյունիքը պաշտպանելու, ուսյունեցուն պաշտպանելու։ Ուզես չուզես զիննելու ես։ Ուզես չուզես խնդիր ես դնելու։ Այ հիմա, այ անասուն, այ թուր, ես քեզ ոնց բացատրեմ։ Չեմ դուս գալու։ Արի կալանավորիտա։ Ես կբունտը կտենես։ Կանավորիտա։ Ես քաղաքական կարիերա չեմ ստեղծում։ Հիմա ինա դու զանգել ես ալի վախորը որ զոդքերը սենց մոտեցնեն, տեխնիկան մոտեցնեն, սենց բանանի որ կրակոց քսի ռազմական դրություն դու կնաս կոնտրոլությունները ապահովես, չի լինելու նման բան։ Ես ինչպես ասել եմ, գնում ենք մենք ռեվանշի։ Մենք վրեժ ենք լուծելու։ Ես որպես մարդես հայ, որպես զինվորական Ես Երաբլուրի առաջ երթում եմ կերել եւ ես չեմ մտնում Երաբլուր, որովհետեւ ուխտում եմ անելու։ Ոչ թե թուրքսան, թուրքի մամած սպանելու առարկա չի, թուրքը սպանվես կային համար։ Իմ համար կարևորը հակահային սպանելն ու վերացնելն է։ Այո, ես չեմ տալու։ Ես չեմ տալու մեր հայ զինվորին։ Ես չեմ տալու մեր հայ հովին, անգամ հովին, լսի, հովի համար սարքի քաղաքականաց, վերջում պազեց հովին նա մեղավոր, չեմ տալու, ոչ մի բան, ինչ կարամ, քանի կենդանի եմ, իսկ ես որ ասում եմ ես, ժողովուրդ ջան, ճիշտ հասկացեք, շատ մարդկանց դեպքում չեմ կարա ցույց տամ, ես խոսում եմ մեր թիմի անունից, մեր հրամանատար ընկերների անունից, իսկ խփեմ մյուսնա հրամանատար, մեր մոտ տենց եմ, խփեն մյուսնա հրամանատար, այո, մեկ տենց ենք, եսի մեր վերջի ակորդն է, արդեն մեր տարիք անցել է, մենք մեր ճանապարհային քարտեզը կոպիտ ասած անցած մարդիկ ենք, մենք հայրենիքը պահում ենք։ Դուք պատկերացրեք, Լոդ ջան, ես գյուղ 5-րդ դարի եկեղեցի, որտեղ 63 տարի որևէ արագություն չեղին, ամուսնությունը այստեղ ընկեցի։ Այո, ես դեռ ամուսնացել կնոջդ այս գյուղում, այս եկեղեցում։ Որպեսզի ես օրինակ առեմ, ավելի ես լեռները պահեմ, ժողովուրդ ջան։ Անկամ ես ուզացումեցին, շուտցունեցիքի շատերն են վախեցած։ Ժողովուրդ ջան, տեսեք ես ամեն ինչ, այո, ես ինձի օր ռեկլամ չեմ անում։ Այսօր իսկ քաղաքական առաջարկներ հնչում, դեպուտատական ցուցակներ, ես ինչ է, ես ինչպես ասել եմ, շարունակում եմ։ Ես իմ կյանքում ասում եմ, ես չեմ քաղաքականություն չեմ եղել եւ չեմ լինելու երբեւե քաղաքականության մեջ։ Ես զորական եմ, ես հրամանատար եմ։ Մեր երեխեքին ապրյալ չի ճորացել, ժողովուրդ ջան, չի ճորացել։ Մենք տալու բան չունենք։ Գոնե այն եղածով միացած
կանգնենք, ստոպլնենք, նա թազա ուժեղանանք, թազա հասկանանք ինչ ենք անում, օրեցով չենք հասցնում հասկանում մեր ժողովրդյանի ցավը որտեղ է։ Ես երաբլուր չեմ գնում, ես գերեզմանաշեղ չեմ մտնում, ես մատրոշեց, ես չգիտեմ, այո, ես վերադարձել եմ, 3 հոգի են կենդանի մնացել մեր հրամանատարական կազմից, 3 հոգի, իմ աստված մեկ անգամ խնայեց, ինչ անենք հիմա, հա վիրավորվեցինք, հետո ինչ, բայց ես ապրել ավելի մեծ դժոխք կա մեր համար, հավատացեք, ամեն մեկի ընտանիք հետ հանդիպում, այդ բանը, հասկանում եք, ծանր բաներ ա սրանք, հիմա չգիտեմ, ով կհասկանա, ով չի հասկանա, ամեն օրվա քո քնել, զատել, ամեն օրվա զորքը պատրաստել, հասկանում եք, այս բրեժի կոչ ա, մի վարկան հետո էլ կարող ես կպեմ, հացով մեռնելու չի, ես բացարձակ համաձայն չեմ մեռնելով խնդիրներ լուծելու, այո, ես կողմ բացարձակապես ապրելով հաղթելու սկզբունքին, թող ողջ մնա մեր հայ զինվորը, թող ողջ մնա մեր հայ տեսակը, որտեղ ոտներս դրեցինք դա մերն ա, մենք դա ապացուցել ենք, պատմության մեջ մենք հազարամյակների պատմություն ունեցող ազգ ենք, մենք պետք է չկոտրենք, մեղմեն ձեզի։ Ես լսում եմ, որ ձայնս կտրվում է, ազգային անվտանգության ծառայություն, հիմարություն մի արեք, ձայնս մի կտրտեք, ես դուք եք անում, մի արեք, ես կոնկրետ խոսում եմ իմ ընկերների անունից, մեզ տորաբաժանման անունից, մենք Սյունիքից դուրս չենք գալու, մինչև սրանք լճից չելնեն, եթե սա մեր կյանքի վերջին մարդն է, մենք կտանք այդ մարդը, Նիկոլ, ուզում ես զենք տուտ, ուզում ես զենք մի տուտ, լսի, կլենք, ինչ պայմանավորվածություն ունես, դու գիտես, բայց լսի, քեզ ինչ եմ ասում, աննախադեպ այլ եմ անելու, ասես, մերն ես դու, գիտես ոնց, դու քեզ խփես, բայց դու այդքան ինքնասիրություն էլ չունես, ստացող վարչապետ ի պաշտոնակատարը, ասես, սոսնս, բայրակտար, չես անում, տալիս եմ մեկ ժամ ժամանակ, մեկ ժամից, Են օրը մեկ ժամ տվեցի, միլպետների ղրգին ինձ խապեցին, ինձ այո, իրականում եկան սպանոք են, ասին զենք ենք տալի, ժողնակի զենք ենք տալի, դես դու կուկես անցելը զենք չեք տալի, այ անասում, դես դու ջոգել ես ես եկել եմ մերնելու, զեն տվեք, 18 տարեկան երեխեքին դիրքերից հետ քաշենք, մենք նստենք, կդտենենք այդ դիճը ոչ չեն տալի, հետո նես չնի, որ ասեք 18 տարեկան երեխեք անփորձ էին, դրա համար 2.5 կիլոմետր թազելի առաջ եկան, չեմ տալու, արա, այդ քեզ ոնց բացատրեմ, այ ոչխար, ես նա ժամ ասեք ինձ, ժամ ասեք հիմա ինձ, 11-ին 15 ա պակաս, Նիկոլ, հայ ազգի խաթր, գցում եմ 12:00, ժամը 13:00 միջև, ստորաբաժանումս չզինեցին, Իմ նախանշատ, մեզ բան բայրակտար չեմ ուզել, էլի, ցուցակը ներկայացված է, պատրաստ է, ցուցակը տալիս եմ, ցուցակով զինում ես ու դնես մարտական խթին, այդ պենամ, լճից հելնում են թե չեն հելնում, բանակցությունները կողի կնգակ քամագը, բանակցությունները արդեն պրավալ է, ես տեղում եմ, ես սաղ տիրապետում եմ, ես սաղ չփում եմ, ես օրուգիշե չեմ քնում, այո, նրանք ռուսներին են անգամ ասել, մենք ձեր հետ խոսալու բան չունենք, ռուսները հասարակ բան են ասել, դե հայրը շփեք, ասել խի հայով, ով իրա շփեն, եկել ես, ես կասեմ չէ, դավե կպի գործերին, բայց ասում եմ իմ ժողովրդին, բանակցությունները տապալված են, նրանք ուզում են լիճը վերցնել, նստած են չեն լինում, այսօր էլ նայ այդ Facebook-յան որ գրել են 50 տեխնիկա չի, 23 տեխնիկա են դրել, իսկ 23 տեխնիկա դեր պետք է կրվել, ժողովուրդ ջան, ինձ ապահովում եք զենզինամթերքով, դնմեք մարտական խնդիր, ես հեռախոս բան, սա ղրգում ենք Նիկոլի, մենք լայվ չենք մտնում, խնդիրը կկատարեմ, խնդիրը կատարելուց հետո կմտնեմ իմ ժողովրդին կզեկուցեմ, ես ուրիշ մեկից երկրում մեր զեկուցելու բան չունեմ, մենակ իմ ժողովրդն եմ, ինչ ասեմ, էլ ոնց ասեմ ժողովուրդ, Նիկոլ, գյուղերը զինի, գյուղերը ուժեղ կրվող տղեք կան, կպահեն ես հողը, դու չես, դու բաբշը կապ չունես ազգի հետ, հայրենիքի հետ, գյուղերը զինի, այ բոզի տղա, գյուղերը զինի, հենց հիմա հրաման տուր, մինչև ժամը մեկն ա, թե ես իմ ամսի մեկն ա, վախ բա, զենք տուր ես, զենք ես գյուղացում, զենք զինամ տուր, սա համը, հետի պահում եք յանի գյուղացին խմկրա, բա ոչ խա, նորմալ մատս տան խմել կմնա, Գյուղացու ոչ խա, գյուղացու կեսը, կեսով պելես ուտին, գյուղացու սպ
Պանգեսը տվել էր GPS-ով Թուրքին, ստե ինքը մարդու կնգանը հետ քնում, աստե Թուրքն ա, բա ինք չան էր դիվողացի, հոս պաշպը, զենքը հաբակեց ամեր դրես խմ, բա ինք չան էի, դրե դու ալի մի ժամ ապրես գյուղերում, մի ժամ ալի Սյունիքում ապրեն, մի ժամ, մի ռոպե, մտարարա բրանիվիկները վախտանով շխնչին վրը թրաստուց, այդ կլեն, բաս դե ու գյուղացու կյանքը նայի, 6-7 երեխա ունեցող ընտանիքներ կան պրյամը սամանագծին միատ ոչ սոդական զենք չունի, չգիտի իմ մարդը ոչ պաշպանվի, արի մետ գյուղացուս վիճակը տես, իմ հայի վիճակը տես, այդ դրա համար եմ ես տեղ, արա, կպի գործերիտ, չես ինի, մի ժամ հետո կտենաս ակցիան, մի ժամ չի տվելու, կտենաս եսա, կպի գործեր, ժողովրդ ջան, ձեզ համբերություն և աջակցություն եմ խնդրում։